ստեղծելու աշխատանքային այդ աշխատանքային խումբը իրականացնում է աշխատանքներ եւ դիտի հանդեսքա եզրակացությամբ մենք սպասում ենք այդ եզրակացությամբ որպեսի հստակ որոշում կայացնենք հիմա աշխատանքային խումբը արդեն սկսել է կատարել աշխատանքները մենք այդ աշխատանքային խումբում ունենք մեր ներկայացուցիչը Միքայել Մարապետյանը որ փոխարշավի Տիգրան Ավիլյանի օգնականն է եւ մենք մեր գրասենյակով ամեն ինչ անում ենք որպես այդ աշխատանքային խումբը նորմալ աշխատի հիմա ես հստակ կարող եմ ասել որ այդ աշխատանքային խումբը մինչեւ այս ամսվա վերջ պիտի հանդես գա եզրակացության բայց եզրակացությունը մենք հիմք ընդունելով պիտի կայացնենք որոշում այսինքն մենք ասելով այս դեպքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում պիտի կայացնի եւ հստակ պիտի հասկանանք թե ինչ ենք Ես ձեզանից խնդրում եմ մի քիչ ավելի համբերել, հստակ ձեզ ժամկետները ասում եմ, մինչև այս ամսվա վերջ այս աշխատանքային խումբը ինչն է ժամանակը։ 12 աշխատանքային օրվանտացում այդ աշխատանքային խումբը պիտի հասնի ինչ-որ եզրակացության եւ այդ եզրակացությունը պիտի տա վարչապետին, որի հիման վրա վարչապետը պիտի կայացնի որոշում։ Հետևաբար, որպեսզի ավելյան լարվածություն չսերմանենք կողմերի միջև, ես առաջարկում եմ, որ Այսքան սպասել եք, արդյոք շատ եք սպասել, մենք հասկանում ենք, որ ձեր աշխատանքը ինչ որով փոխվում է, բայց խնդրում եմ, որ մի քանի օր ևս սպասեք, որպես մենք ստանանք այդ եզրակացությունը եւ գայացնենք որոշում։ Եվ մի անգամ ևս ուզում եմ գրկնել, խնդրում եմ, առանց բռնության, առանց ավելյալ լարվածություն ձեռնամենելու գնալու կարգումներ այդ մարդկանց հետ, մենք նույն բանը այդ մարդկանց համարը ոչ թե միայն ձեզ ավերատրում ես ինչ որ ասում եմ ես երկու կողմերի